Aba azgayin Suren Khanamiryan vajarani mech kazmagervetsav avantagan dogmik ora. Vorun entatskin vajaranin ashagertutyuna arit unetsav haygakan cherm yev harazat naparodima mech urakhanalu yev zvarjanalu. Inchpes naev hajelin yev oktagarin miatsmam hayetsi dastyaragutyan korznagan baher avrelu. Աշակերտական այս ցերնարգին հանդիսավար Սևան Գարաբեդյան երկերով իր մասնակցությունը բերավ եւ որոնց ընթացքին հայկական դարազներու ցուցածությունը առավել եկավ հայացնելու եւ խանտավորելու մտնոլորտը, ինչ հայկական երկն ու երաժշտությունը իրենց կարգին աշակերտներու մոտս դեզեցին խանտավորության քերեցիկ բայր այս բոլորին զուգահեռ նաեւ վաճառվեցան հայկական ուտելիքներ եւ քաղցավենիներ։